Ողջունում եմ ձեզ իմ շատ սիրելի բաժանորդներ, այսօր միասին պատրաստելու ենք մի շատ համեղ ազգային կերակրատեսակ, որ ես անձամբ շատ-շատ եմ սիրում և ուրեմն պատրաստելու ենք դժվժիկ։ Դժվժիկի համար առանձնապես շատ բաղադրիչներ հարկավոր չեն, կարևորը որ ունենալ ձեռքի տակ ուրեմն թարմ տավարի թոք և սող։ Մնացած համեմունքները կարծում եմ բոլորիս տներում էլ կա։ Հիմա տեսեք, ընտրել եմ թոքը և այն արդեն լվացել եմ սառը ջրով մեկ անգամ և հիմա ինչ է կանում։ Տեսեք, այս թաղանթը, տեսեք, անպայման պետք է հեռացնենք, ինչպես ենք դա անում, այսպես գտնում ենք կարծես ծայրը և բութ մատի օգնությամբ այսենց խաղալով զգուշորեն հեռացնում ենք։ Մի փոքր քիչ չափաբաժնով եմ այսօր պատրաստում, քանի որ հյուրեր չունեմ, իսկ տան անդամներից շատ քչերն են սիրում, դե բնական է, չեմ կարծում, որ երեխաները անպայման փոքր հասակում սիրում են։ Ուրեմն, եթե կա այս տեսակ յուղային հատվածներ կամ ջրեր, պարտադիր նույնպես հեռացնում ենք և իհարկե բոլոր տեղերում, որտեղ կա այս թաղանթը, հեռացնում ենք, այսպես մշակում ենք ամբողջ պատրաստվելիք թոքը և կշարունակենք։ Հնարավորինս մշակելուց հետո թոքը շարունակում ենք, պետք է այն կտրատենք, տեսեք, հիմա ես կբաժանեմ այս տեսակ խոշոր մասերի, հետո կստանամ քարակուսիներ, ցանկալի է մի փոքր խոշոր, որպիսի պատրաստվելուց հետո մեջը ութեղ մնա և ոչ թե չորանա, այսպես։ Դե իսկ որպիսի ստանալ շատ համեղ դժվժիկ, բնական է, որ պետք է ընտրենք շատ լավ որակի թոք, շատ թարմ, այլապես հնարավոր չէ։ Տեսեք, բավականին խոշոր են կտորները, միջայլոց, երբ որ ընտրում եք թոք, աշխատեք, որ գույնը շատ սև մուկ չլինի, մուկ շատ սև գույնի թոքը, լավը չէ։ Շարունակում ենք սիրելիներս, տեսեք, կացան կամ ցանկալի է տապակը, դրել եմ կրակի վրա և այստեղ կավելացնեմ մի փոքր բուսայող, ես հիմա անում եմ աչկաչափով, ձեզ կգրեմ ճշգրիտ բաղադրատոմս, մի փոքր սպասենք թող բուսայողը տաքանա, դե հիմա զգուշությամբ պետք է ավելացնենք ամբողջ թոքը, այսպես ժամանակ առ ժամանակ պետք է խառնելով տապակին, կաթարիչով խաթում հարկավոր չէ։ Շատ է, բոլորը տեր գիտեք, եթե դժվշիկ, ապա բավականին առատ սող։
Հիմա շատ արագ կմանրացնենք սոխը։ Այսպես կիսալուսնաձև։ Բայց եւ այնպես բարակ։ Երբ որ թոքը կիսապատրաստ վիճակում է, ավելացնում ենք այդ ժամանակ սոխը։ Հենց թոքի վրա։ Սոխը պատրաստ է, իսկ թոքը կիսապատրաստ է, ավելացնում ենք։ Ինչպես հասկանալ կիսապատրաստ վիճակը թոքի, տեսեք, այսպես, մի մասը կարծես հում լինի, մի մասը կապախած։ Դրակը մի ջայլոց մի չենից մի փոքր բարձր է։ Հենց այսպես ավելացնում ենք սոխը։ Եվ կապակում, նորից կապակելը այսպես առանց կապարիչը վրան գնելու և անպայման անընդհատ խառնելու ենք, որպեսզի սոխն էլ կապակի։ Անընդհատ բարձր խառնելով կապակում ենք, այնքան ոչ սոխը դառնա այս թափանցիկ։ Եվ այս փուլում արդեն կարող ենք ավելացնել հաջորդ համեմունքները։ Ուրեմն աղացած կարմիր քաղցր փոխվեր, ես կավելացնեմ ես թեյի լիքար, կավելացնեմ նաև աղացած սև փոխվեր, դարձնեմ ես թեյի լիքար, իհարկե համեմեմ աղով ճաշակի և ավելացնելու եմ տոմատի մածը, կաղտադիր, և այս ամենը մի լավ տխառնեմ։ Վերջտեսեք, մոտին ռոպը է տապակել են տոմատի մասիկի հետ և աթեն տեսքից էլ երևնը, որ աման բան պատրաստ է, կարելի է կրակնանջատել և մատուսել։
Այսքան սիրելիներս միասին պատրաստեցինք շատ համեղ դժվժիկ։ Ես հիմա ձեզ համար կճաշակեմ, դե իհարկե մեր հայկական գեղեցիկ լավաշով։ Ինչ ենք նկարում դժվժիկ։ Ասեք ինչ հյութեր է։ Շատ փափլիկ եւ հյութեղ դա սոխնել, գիտեք, ով սիրում է, նա շատ կուտի, ով չի սիրում, քիչ կուտի։ Եվ ես ընդհանրապես թոքը, թե հենց այդպես տապակած վիճակում, թե հենց դժվժիկի տեսքով, թե խորովածի տեսքով սիրում եմ անպայման ճաշակել կիտրոնով, հավատացեք, շատ համեղ է, անգամ կիտրոնի կեղևը, տեսեք, հենց այսպես կարող եմ դնել բրդուճիս մեջ և ուտել, շատ եմ սիրում։ Հյութեղ է շատ, շատ ու շատ համեղ է սիրելիներս, անպայման փորձեք, պատրաստեք, իհարկե շատ է սազում նաև կծու պղպեղը, պարզապես տանը չկար, սակայն հենց սև պղպեղը փոշի տեսքով ավելացնում եք, արդեն կծու է և շատ է սազում, շատ համեղ է։ Այսքանը սիրելիներս, միասին պատրաստեցինք դժվժիկ, կարծում եմ, ովքեր սիրում են, նրանք ինձ կհասկանան, որ իսկապես շատ համեղ ուտելիք է։ Այսքանով ավարտեցինք այս տեսանյութը, կհանդիպենք հաջորդ անգամ, երբ էլի շատ համեղ բան կպատրաստենք միասին։